Վերաքննիչ քրեական դատարանն այսօր մերժեց բանակին անպիտան հրթիռներ մատակարարելու գործով մեղադրվող Դավիթ Գալստյանի պաշտպանների վերաքննիչ բողոքը։ Զինամթերք մատակարարող ընկերության տնօրենը կմնա կալանքի տակ։ Մենք դեռևս որոշումը չի տրամադրվել, կծանոթանանք, կտեսնենք, բայց մեզ համար ակնհայտ էր, որ նման որոշում կլինի։ Այս գործով Դավիթ Գալստյանից բացի մեղադրյալ է նաև պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանը։ Նրանք մեղադրվում են շուրջ 4-7 միլիոն դոլար հափշտակելու և կեղծիքներ հանրայնորեն վտանգավոր արարքներ կատարելու համար։ Գործով մեղադրյալ է նաև զինված ուժերի գլխավոր շտաբի պետի տեղակալ Ստեփան Գալստյանը։ Դավիթ Գալստյանի պաշտպան Արմեն Հարությունյանի պնդմամբ ոչ քննիչը, ոչ դատախազը չեն կարող պատասխանել, թե պիտանի են ձեռք բերված հրթիռները, թե ոչ, հատուկ գիտելիքներ ունեցող մասնագետներ են պետք, սակայն փաստաբանն ասում է, մինչ օրս փորձաքննություն չի իրականացվել։ Բայց այսօրի զարմանս մեզ, նախաքննության մարմինը մեզ հայտնեց, որ փորձաքննությունը թողնվել է անկատար։ Եվ ըստ էության, չգիտեմ, նոր փորձաքննություն կլինի թե չէ, ամենայն դեպս, եթե նման փաստաթղթեր կա, պարտավոր են մեզ ծանոթացնել, մենք վաղ այդ մասով միջնորդություններ կներկայացնենք, բայց ունենք հետևյալը, զինամթերքը ըստ նախաքաղաքական մարմնի դատարանում և իլուր աշխարհի հայտարարում են, որ անպիտան է, ընդունում են, որ դրա անպիտան լինելու հարցը հատուկ մասնագիտական գիտելիքներ պահանջող հարցը, նշանակում են փորձաքննություն և այսօր պարզվա, որ այդ փորձաքննությունը թողել են անկատար։ Պաշտպանի խոսքով այդ հրթիռները Գալստյանի ղեկավարած ընկերությունից գնել է ոչ միայն պաշտպանության նախարարությունն, այլև այլ երկրներ։ Եվ այդ ամբողջ փաստաթղթային բազան կա, և եթե դրանք անպիտան էին, այդ ինչպես է ստացվել, որ բացարձակ օրինական հիմքերով Հայաստանի Հանրապետությունից մատակարար ընկերությունը վաճառել է, ասենք, այլ երկրների։ Պաշտպանության նախկին նախարար, այժմ ընդդիմադիր պատգամավոր Սեյրան Օհանյանը 10 օր առաջ հայտարարեց, անպիտան հրթիռները 2011-ին են ներգրվել Հայաստան, սակայն պաշտպանության նախարարությունը գնել էր միայն դրանց 30%-ը, իսկ անպիտան հրթիռները տեղափոխվել են նախարարության պահեստ մատակարարի խնդրանքով։ Ազգային անվտանգության ծառայության հաղորդագրության մեջ նշվում է, որ հրթիռները ներգրվել են 2011-ին, բայց թե պետությունը երբ է գնել դրանք, տարեթիվը ներկայացված չէ։ Ըստ ԱԱԾ-ի մատակարարումից որոշ ժամանակ անց հրթիռների մի մասը չի կրակվել և դուրս է հանվել հաշվեքշրից, իսկ մնացածը ընդհանրապես չի կիրառվել, այդ թվում 44-օրյա պատերազմի ժամանակ։ Փաստաբան Արմեն Հարությունյանը Սեյրան Օհանյանի հայտարարությունը քաղաքական է գնահատում, իսկ հրթիռները նրա պնդմամբ կրակվել են։ Հարությունյանը սակայն չասաց, թե երբ և որտեղ են դրանք կիրառվել։ Հրթիռները օգտագործվել են, մենք նաև գործերում առկային համապատասխան տվյալներ, ես ցավոք սրտի չեմ կարող շատ բան հրապարակել, են ինչ որ ինձ հայտնի է, բայց վստահաբար կարող եմ ասել, որ քրեական գործում առկային հստակ տվյալներ, որ հրթիռները օգտագործվել են, և ամենակարևորը օգտագործման ընթացքում որևէ խնդիր հրթիռների որակի պիտանելության հետ չի արձանագրվել։ Օրեր առաջ վերաքննիչ դատարանը մերժել էր նաև ՊՆ նախկին նախարար Դավիթ Տոնոյանի կալանքի դեմ բողոքը։